Որ այս երանչյա զորակոչին հաղաթական պատճառներով է զորակոչվել։ Այդ տղեկի մեջ է նույն ազգային ժողովի աշխատակազմի մեր Արմենուի Բյուրեգյանի օգնական Նորից եմ կրկնում, գործ ընկերն է, քանի ուշ չէ, Նիկոլի փրկելու ժամանակը չէ, հայրենիքի փրկելու ժամանակը, շնորհակալ եմ։ Ահագերի գործ ընկերներ, ասում են քանի օր դրույթի։ Լավ, լրություն դահլիճում։ Հայերի գործընկերներ, խնդրում եմ լրություն պահպանել դահլիճում։ Հայերի գործընկերներ, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը։ Բարձ ունեմ, Պարոն Վարդանյան, Պարոն Թումյան, այդ միջում 25 է, 30 րոպե այդ միջում։